միջպետական, հանրապետական ճանապարհները երբեմն այնքան լավն են, որ հաճույք է ստանում, հատկապես շաբաթ կիրակի քաղաքից դուրս գնալուց ու Հայաստանի չքնաղ բնությունը վայելելուց։ Համաձայն եմ, Գրիշա, որովհետև ավանդույթներ ստեղծող, կենսագրություն ու հետք ունեցող վստահելի ճանապարհաշինարարներ ունենք։ Ոնց որ գուշակում ես հաջորդ մրցանակակրին։ Այո, այո, լավ ճանապարհների երաշխավորին։ Ուշադրություն դեպի էկրան։ Հայրենանվեր աշխատանք, երթևեկելի եւ անվտանգ ճանապարհներ։ Թումանյանի ճանապարհաշինարարական շահագործման ձեռնարկություն։ Կազմակերպություն, որի արդյունավետ գործունեության 30-ամյա պատմությունը կերտվել է նախ հիմնադիր Սամվել Տիտանյանի, ապա որդու, ընկերության երկարամյա տնօրեն, ավտոճանապարհների եւ օդանավակայանների շինարար Մուկուչ Տիտանյանի շնորհիվ։ Լոռու մարզի Թումանյանի ողջ տարածաշրջանում ճանապարհաշինարարության եւ ճանապարհների սպասարկում իրականացնող Թումանյանի ճանշինին են վստահված նաեւ միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների ընթացիկ պահպանումն ու նորոգումը։ Ճանշինի ղեկավարության եւ նվիրյալ աշխատակազմի տարեց տարի համալրվող նորացվող տեխնիկայի եւ անհրաժեշտ սարքավորումների շնորհիվ մշտապես անցանելի ու անվտանգ է հանրապետական նշանակության Վանաձոր Ալավերդի Վրաստան մայրուղին։ Դեբետի ավազակոպճային խառնուրդի հանքավայրի ձեռքբերումը նոր փուլ էր ընկերության պատմության մեջ։ Ձեռնամուխ լինելով խճի ու ավազի արտադրությանը, ընկերությունն այսօր իրականացնում է նաև շինարարական աշխատանքներ։ Բարեկարգ ճանապարհները կարևոր են բոլորիս կյանքի համար։ Թումանյանի ճանապարհաշինարարական շահագործման ձեռնարկություն։ Վստահելի ճանապարհաշինություն, անվտանգ ճանապարհներ։ Վստահելի ձեռագիր եւ բարձրակարգ սպասարկում անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Թումանյանի ճանապարհաշինարարական շահագործման ձեռնարկություն ընկերության տնօրեն Մուկուչ Տիտանյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Թումանյան ճանապարհաշինարարական ընկերության գլխավոր ինժեներ Հրայր Ամիրաղյանին։ Իսկ մրցանակը կհանձնի ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի գործադիր տնօրենի տեղակալ Արման Խաչատրյանը։ Բարի երեկո բոլորին։ Սրտանց շնորհավորում եմ պարոն Տիտանյանին այս պարտավորեցնող եւ շատ լավ մրցանակի կապակցությամբ։ Իրականում պարոն Տիտանյանը եւ Թումանյան ՃШШ-ն կարողանում է կատարել իր առջեւ դրված բոլոր խնդիրները։ Շնորհակալություն եմ հայտնում ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամին տնօրենության կողմից այս վստահության համար, ինչպես նաև շնորհակալություն եմ հայտնում այս կազմակերպիչների համար։ Շնորհակալություն։